Բարև ձեզ հարգելի բաժանորդներ, ես եմ Big Vanic-ը ու այսօր մենք ձեզ հետ խաղալու ենք Strongman Simulator Roblox-ում։ Так, ժողս, ես since video-ն սկսում եմ նայեք, հիմա արդեն 6000 ուժ կա եւ ну 1 միլիոն էներգիա։ Ես since просто так չի, էդի կարելի է նայեմ կա ձեր համար։ Ես կուզեի միջև նոր տարին արդեն հասնեին 6000 սուբ եւ որի մալիքի ընդհանուր դիտումները շատ կուզեմ հասնել արդեն 1 միլիոնին ընդհանուր դիտումները շատ ուրախ կլինեի ու շատ շնորհակալ իսկ հիմա ինչ ասեմ ժող ջան եթե մենք արդեն սկսենք այդ սուբերը բանը հավաքենք կարող է միջև նոր տարի հասցնենք դա ձեր կողմից ինձի նվեր կլինի նոր տարվա համար Հիմա ինչ ասեմ ժողովուրդ առաջ անգամ նկարում Roblox, вообще իմ ալիքում էս առաջի բանն է, ինչքան ալիք ունեմ առաջ անգամ նկարում։ Խաղում եմ կարող եմ մաքսիմում 3-րդ, 4-րդ անգամ։ Вот, հիմա ես կարելի ինձ գրում եմ որ heavy bear, արչել չգիտեմ ինչ է heavy-ն, bear-ը գիտեմ որ արչա։ Так. Ստեղով չգիտի ոնց որ սենց է չէ։ Շատ ծանր են պրոստե ռոբոտները, խաչի չէ, այդքան էլ չէ, պրոստե հենց ռոբոտները անգնում են շուտ-շուտ, սենց հարմար չի, ոտ ժողս, հույսով եմ դուք առաջի անգամվա համար մի քիչ լայք խզարեք, որ դենամ էլի, եթե դուրները տա գալի, լայք դրեք, եթե դուրները չի գալի, լայք էլի դրեք, բայց կոմենտերում գրեք, որ դուրները չի գալի Так, հալեքել եք մի քիչ կաչուկի բան անենք, պատկոչած եմ, նա պատկոչած Так, ես вообще թազը տակտիկա ունեմ Ես իմ սենց չի լինում Ես գալիս եմ այստեղ, սաղ են հավաքում եմ, գիդրայի ինչա միդրա Եսի սաղ հավաքում եմ, պիտոմեսներս ուժեղ են Սաղ հավաքում են Ժողս, ես վիդեոն վռոդի չպտի կախ ես, թազը ինձ ես ես դե եմ առել Հույսով եմ չի կախելու, ես էլ չգիտեմ, հրա չեմ փորձել Մի հատիկ վիդեոյի նկարել, կախում էլ Այսինքն չեմ կարել, ես պտի կարամ Իմ ստացվում էր Թե եսի գիդրաներն են այսքան ծանր Լավ, մի հատիկ գիդրա քաշենք Չի չեղավ, բագել է հենցը Լավ Թազը SSD եմ առել, վրոդի վապշե չպտի կախի Այսօր որ տեսած դեի վրա սաղ կծում էին, ոնց որ ավելի շուտ աշխատի Հենց և խնդրել են առաջ զորով սաղ սարքեցին խոսքի պատկերացրեք Այսօր մոտովրապես Ռուսաստանի ժամը 3-ին սկսեցիմ նկարել Արդեն ժամը 9:40-ա ես նոր սաղ դզեցիմ, որ վիդեոն նկարեմ Պրոստը որ պատկերացնենք ինչքան եմ տանջվում ես ձեր վիդեոն նկարելու համար Բայց դե հույսով եմ էդի սաղի զուր չեմ անում Սուբերս կմեծանան, կշատանան, լայքերը կշատանան, դիտումները կշատանան Պրոստը ոնց որ ես պտի Stellar Dave հետ նկարեիմ Բայց Dave-ն արդեն նկարել էր, իր մոտ արդեն բարձր է սաղ 6000-ից բարձր ինձ թվում արդեն ավելի շատ կլներ Ինքը 14 կամ 15 մաս արդեն սրանց նկարել է Սիմ դես էլ մի հատ նկարեմ, տենամ ժողին դուրը գալի, թե չէ Որտև իմ ալիքում եսի առաջի անգամ նկարում Սենց բան ես ոպշը չեմ նկարել իմ ալիքում Որ ժողս Ամի հատ էլ շսնեմ անպայման ժող Կոմենտներում գրում եք Դուրները եկավ, թե դուրները չեկավ Լայկը տակի տակ դրեք Իսկ ով ալիքին բաժանորդագրված չի, բաժանորդագրվեք Իսկ հիմա հլա նայենք, ես ինչ ենք անում Այս սիրիան կարելի է մոտովրապես մի 10,000-ի հասած խալաձենիկ դառնանք որ սաղ մեզանից վախենան Դեդի հա Կստացի դուք անցած սերիան Minecraft-ի բան չարեցիք Լայքեր չհավաքեցիք այդքան շատ ինչքան ես խնդրեցիմ էլ ասեցիմ 150 լայք հավաքի չհավաքեցիք Զարմանալի է Ձեզանից չի սպասում որոդի միշտ էլ հավաքում եք Լավ Կելեք մի հատ էսի մի հատ շուտ սենց նանդը պատգաչած հանենք Դառնում է ես Մի հատիկ սենց կաչոք շտանգից կարող չես պրեսեդից մի հատից Պտի ստանա մոտովրապես 14 Հա 14 ուր Так ժող Նայինք ինչ ենք անում Всё հեսի վերջիններ Էլի գնում ենք ընդեղ Խաչա Կարանք հլը փորձենք սրընտ անենք մի հատ կարում ենք
Ստեղ ռոբոտները պրոստը դժվար է, որտեվ իրանք այնտեղ խոսքի կարող է այսինքն, տեսեք, որ ինքը գլորվում է մի քիչ։ Այնտեղ գլորվում է, ստեղ էլ կայնած է, շատ դժվար է։ Так, մեր մոտ մյուսը вообще վարկաուտի X6 է, դա զարմանալի է։ Так, մենք որ գնանք այնտեղ, պետք է մոտավորապես մի 9000-ի հասնենք։ Так что ժողոս, քելեք ես մոտավորապես մի 20 միլիոն էներգիա հավաքեմ այստեղ, ու մենք վիդեոն կշարունակենք։ Так что давайте. Так, ժող, 14 միլիոն համարյա, ինձ թվում է այսի հերիքը։ Գնացինք։ Так, նայենք, գոնե 6.5-ին, ինձ թվում է, հա, 6.5-ին կհասնենք, բա 7000 կհասնենք։ Так, նայենք, մեր մոտ արդեն արջ չի, ես անգլերենից այդքան լավ չեմ, բայց այդքան էլ վատ չեմ։ Чунгус. Вроде бы бана. Դե всё, արդեն խեմ ասում։ Զեմունտային ենք, եթե վրոդի սարեր, բայց արդեն սար չենք, արդեն չունգուս ենք, եթե հաստը չգիտեմ էդ ինչը։ Դե խոսքի նայեք, եսի ալբոմը, всё, ուժի աստված ենք մենք։ Эти вачом вроде перевода. Այս խաղը պրոստը իմ համար է սարքած Big Mountain, Big Bear, Big չգիտեմ, Big Strong. Սաղ իմ համար։ Так, ես ինչ թվեր աստեղ, ես թվերը ես չեմ սիրում ճիշտ ասած, բայց նա դու սարքար, այս սրա համար չեմ սիրում ես ռոբոտներին, խոսքի իքան ծանր չն, էլի կարամ տանեմ իմ ուժով, բայց սրանք նայք բագվում են, բան, արա դե արի, էլի արի, խնդրում եմ քեզ, գնա, մի հատ թողում եմ, նայք, նույն ձև եմ տանում, չի երագանում, խոսքի սաղ դրանց է, որ բագել է, չեն մտածել, որ ես ռոբոտների հետ կախում ասաղ։ Ոնց կարող տենց բան լինի, ես այն անցած աշխարհի սաղ իրար հետ ամեն մեկից մաքսիմում սաղ վերցնեմ, իմ մոտ կստացվի տանեմ, ստեղ չեմ կարող թե երկու ռոբոտ տանեմ ամենասկզբին, ամենահեշտերից։ Так, դա ֆալակել եք, դե անենք, փորձենք։ Ինչա դառնում, ես երկու անգամ անում ենք, 3 անգամ անենք, պստում կարանք խոսքի եսի տանենք, ինձ թվում է եսի բագրած չի։ Հլա, ինչ թվում չեն կարա։ Չէ, вообще չէ։ Գրոհ 10 անցնենք ապե։ Հլնեք, ստեղ արդեն գնում է 6x workout, ոխ։ Հլա բայ մուսկուլները նատուր ես, ինչ ուժեղ եմ ես։ Չէ, եսի չի լինում, լավ քելեք ես գնամ այնտեղ մի 20 միլիոն էլ հավաքեմ, չէ, հա, 20 միլիոն էլ հավաքեմ ու ձեր մոտ գամ։ Որտեվ 20 միլիոնը ինձ թվում է հասնել կհերիքի, որ 7.5 միլիոնի արդեն հասնենք։ Ոյ, 7.5 միլիոնի, 7.5 ուժի հասնենք։ Так, ժողոս, ես միջև հավաքում եմ մի քիչ ջերքեցի, հələ նայեք, արդեն 20 միլիոն ունեմ, ինձ թվում է էսի կհերիքի, որ հաստատ հասնենք 7.5 ուժի, 7500 ուժի։ Так, давай մի քիչ արագացրամ։ Կամ էլ կարանք հասնենք, ես ինչ անում, սենց անենք, մի քիչ արագ լինի։ Так, ես շուտ ուզում եմ գնամ այնտեղ, որտեվ ստեղ արդեն շատ ժամանակ ծախսեցինք, ու ստեղ սաղ բագած է, հա, էլի բագ եղած, բագելած, չի իրեմ ոնց ասեմ։ Մոտ։ Так, մենք 500-ի ապեղանք է, մեր մոտ ամեն մեկը կարասեց կոպիտ ասած 400,000-ով ենք ապելնում, որ մոտավորապես 20 14-ի չէ, 7.5-ի կարող է չհասնենք, 700, 400 մաքսիմում, դաժ այդքան չի լինել ինձ թվում է, так, ինչքան կլինի 720, դե 724, դաժ 725, լավ ես գնամ մի 10 միլիոն էլ հավաքեմ ու հետ գամ, ես ինչքան շուտ եմ փողերը գնում, так, ժող, 7250 և 16 միլիոն էներգիա, так, 7500 ինձ թվում է հույսով եմ ես անգամ հաստատ հասանք, եթե բախներս բերի կարող է դաժե 7700 հասնենք, так, իսկ հիմա давайте գնացինք, արդեն absolute unit, Էդի չգիտեմ absolute վրոդի absolute-նի unit-ը, էդի ոնց որ վայսկա, բան, զորք, չէ, ոնց է հայերեն վայսկան, հայերը ոնց որ զինվոր,
զինվորի նման բան է։ Վայսկան չգիտեմ դա ինչա, վայսկա, voin։ Դրա նման մի բան է ժողս։ Так, 7640 լավ հիմա գոնե կարամ ես ռոբոտներից 3 հատ տանեմ նայեք թենում եք որ վաբշե չի լինում էսի բագ է էլի ոնց կարամ ես չկարենամ 3 հատ սկզբի ռոբոտներից տանեմ Պարզը լավ գնացիք Դաժե ես մեկին եմ դժվար տանում, ես չեմ հասկանում Ոնց կարա տենց բան ալի Սրան կարամ տանեմ Դաժե սրան կարում եմ տանեմ, չեմ կարում ես սկզբի ռոբոտներից տանեմ Նհա շատ չեմ կարում տանեմ, խոսքի 8400 բան պտել եմ, որ կարամ տանեմ Լավ ժող Մոտովրապես մի 8000-ի հասնենք ես Սիրիայում ու ես կշարունակեմ Так, ժող, վсё, ես պատրաստ եմ Ինչ ես ուզում, ոյ Միամիտ, բայց իզուր չեր էդի, եսի ծախում ենք Ես ինչքան էսի 80300 էսի Լավ, էսի սենց անենք մի հատ Էսի սենց անենք Վсё, բոմբա Ավելի շուտ կաչոք կդառնանք Давайте, надо подкачаться, надо подкачаться Արդեն փոքր տանկ եմ ես Ես ալնելու եմ Planet Easter Հա Կլնեմ ես Planet Easter 777, էսի լավ է 7800 7800 850 1900 Վիկտանք, ես ինչ չգիտեմ ինչա, բայց դե լավ, թող լինի Վсё, ես համարյա 8000 հասամ ժող 8 մի քիչ 8000, վсё 8000 հասան, так քիլեք մնացածին բոմբ Ես ինչ լավ բան եղավ Չէին պատկերացնում 130000 так Սրան հաստատ ծախում ենք Հա այդքան բան չի տալի տարբերություն Так էսի Всё ժող Так ժող լավ Իսկան Ես ձևի լավ էլ վերջացրեցինք էլի Մենք Ժող ջան ինձ թվում է նորմալ խաղացինք այսօր 2000 պլյուս ուժ ստացանք Սկզբից մենք բան ենք կարճ ենք ընդամենը բայց հիմա հələ նայեք ինչ ենք դարել Vig tank տանկ ենք արդեն էլի ջոգում եք ոնց ես գիտեմ այդ ձևը Ոտ մենք հիմա տանկ ենք Պրոստը որ պատկերացնեք եսի Vig chunker Vig gigantic ես գիգանտիկները Հենց արդեն հասել ենք այս սրանց չափ Իմ հետ ես կրվանում արա Baby fitness Մենք սկզբից ու вообще ամենասկզբից որ նոր ենք ես խաղը սկսում խաղալ Այսը ցույց տամ ինչ չափ ենք եղել Հələ դե սրանից էլ փոքր հələ նուդլ Սրանից էլ փոքրն ենք Ես ասում ինչքան Այս էլ չափ էլի խոսք գելնեք ինչքան ենք մենք մեծ Ինչքան մեծ ենք Հեսա Այս էլ չափ ենք հա Հենց այս էլ չափ Դուք պատկերացրեք ես մի օրվա մեջ Ես մի օրվա մեջ Հա առանց ձեզ բայց մի օրվա մեջ չէ Այսքան ուժ եմ հավքել Ես թվում է սրա համար կարելի է լայք դրած Ժող ջան Հույսով եմ լայքերը կտնեք Այս վիդեոյի տակ գոնե Ոյ ես մեռամ 100 լայք հավքենք ես շատ ուրախ կլնեմ Ու կհասկանամ որ ձեզի դուր է գալեսի Կնկարեմ մյուս սիրիաները Իսկ հիմա ինչ ասեմ Մերսի դուտումի համար Չգիտեմ ոնց ես բայց ինձ ես խաղը շատ դուր է գալի Դե հիմա ինչ ասեմ Պակա